Հաշվառելով, որ Հայաստանի դիրքորոշումը այս պայծառությամբ շատ թույլ է, դրական ակնկալիքներ ես բացարձակապես չունեմ, որ պարզ է, որ ռեսուրսային առումով Հայաստանը Ադրբեջանի զիջում է, բայց նստեղ շատ կարևոր է նաև քաղաքական կամքը, նպատակը հարմարությունը և ինչ քաղաքականություն է որտեղ այս պայծառությամբ Հայաստանը հայտարարել է, որ Արցախի հարցը Ադրբեջանի ներքին հարց է առումով և այդ քաղաքականությունից իհարկե որևէ դաբ ակնկալիք չունեմ։ Ադրբեջանի օրակարգը շատ հստակ է, այ Հայաստանի օրակարգը անհասկանալի է։ Այսպիսով ես մի քիչ դժվարանում եմ ասել, թե ինչի մասին է պայմանավորվածություն կամ ինչի շուրջ կա համաձայնություն, բայց խոշոր առումով մենք խոսում ենք նրա մասին, որ եթե մենք հիշենք Ադրբեջանի առաջ բերած 5 կետերը ու Հայաստանի իշխանությունների առաջ բերած 6 կետերը, ապա Հայաստանը ընդունել է Ադրբեջանի 5 կետերը, բայց Ադրբեջանը Հայաստանի 5 կետերը չի ընդունել, այսպիսով բանակցություններ ադրբեջանական պլատֆորմի վրա են տեղի ունենում։ Սա է իրողությունը, իսկ ինչ վերաբերում ում է արդեն ներկա պրոգրեսին, ապա մի քիչ անհասկանալի է, բայց հիշում եմ, որ 3 ամիս առաջ ասվել է, որ Ադրբեջանի հետ 5 կետերը հիմնականում ընդունելի են եւ այսպիսի հայտարարություններ, որը մենք հաճախ լսում ենք նույն ներկայիս բարձրաստիճան պաշտոնյաների կողմից։